Գորիս խելովնեմիս սախշի ոտ-ոտ-տեշույդ մարդ Սիմոն Վիլմոնդիս պիլմիս ձաղլվիս շորեուլի գեպակ չվենեբա գայի մարդեպա, պիլմի աղմսավլետ ուգրայինաշի է գադաղեպուլի դաղծեր սատիցլիս ուգրայինելի բիճիս ծխորեպաս Սաղոմար զոնաշի, կինոգ վիրավոլիս միզանիա, սոլիդարովիս է դմտկիցեմ խարդջերիս գամոխոտվա ուգրայինիսա դա ուգրայինելի խալխիս մի մարդ։ Պիլմիս չվենեբիս պարարել ուրատ սիմբոլուր պասատ գայի գիտեպա պոտոյապից դա շեմոսուլի թանխա ուգրայինիս մխարդասաճեր պոնչի գադայիրից խիպասև է շեգրովդեպա պիրվելադիս աճիրոյապիս նիվտեպի արը մալպուջեբադի պրոդուկտեպի դա հումանիտարուլի դախմարեպա։ Հոնիսիևա կուլտուրը ռեգիոն էպշի օրգանիզեպիտա դա գամոցեմա ինդիգոս պիլմիս ավտոր Սիմոն Վիլմոնդիսը դա սինեդոգ տպիլիսիս մխարդաճերիտ գայի մարդեպա։ Ինպորմացիստվիս կինո չվենեպա գորիս գարդակ իդև էկուս կալակշի գայի մարդեպա։ Չվենեպա Ուկրայինիս սես էրքմեվա, գինու չվենեպաս պիլմի իկնեպա ձաղլի բիշորը ուլի գեպա, Ուկրայինուլ պիլմի էր, սրում են ծարի ատիցլիս բաղշուս է, կույրաս մողաց խոտ ամ պիլմիս չվենեպաս, սադաց գարդախումային տարուլիս